Չեմ Անցել ենք Քավարանի միջով, Հայր մերը պիտի ասենք։ բայց հիմա գոնե ունենք խաղաղություն։ Իրոք, իրոք։ Ինչ խաղաղություն առանց ուժեղ տղերքի։ Այ ես ձեզ ցանկանում։ Խաղաղության ժամանակ ինքս ինքը պիտի միսու կարակ ուտեք։ Միայն մենք գիտենք խաղաղության գինը։ Դրա համար իշխանությունը տվեցիք 98-ին։ Դա ստրատեգիական հաշվարկ էր։ Գինը Պրագայում են լավ հաշվում։ Ըստ քառակուսու, էլի։ Օ Պրագա, օ Փարիզ, օ Բրյուսել։ Ինչպես եղբայրս Վազգենն էր ասում։ Ժողովուրդ, Աստված ձեզ ուժեղ տղա է ուղարկել։ Ես էլ եմ ուժեղ։ Աղջիկ ջան, հիմա ինչ անեմ։ Ասենք թե գնամ 3-4 հատ խաղաղություն բերեմ։ Խաղաղությունը իմ ժամանակ էր։ Սեղանին խփում էի հայր Ալիևը, մեջքից ներքև փափուկ տեղում դղրդում էր։ Էդ սպառն է, Աստված խաղաղության նշանն է ուղարկում ավետյաց երկիր։ Իմ տաք ու լույս տարիները ճամփին են։ Գալիս եմ։ Ես անշուշտ չեմ մասնակցում, բայց մեկ-մեկ կարող եմ ձեր տունը փչացնեմ։ Ուժեղ էր, ուժեղ։ Երաշխավորում եմ։